Քանի եկեղեցի ունի։ Ուրեմն գյուղում ունենք մեկ եկեղեցի, 16-17-րդ դարի եկեղեցի է դա։ Իսկ երբ է եկեղեցին անցել թշնամու վերահսկողության տակ։ Եկեղեցին 22 թվականի սեպտեմբերի 13-ի 14-ին, երբ որ հարձակվեցին, արդեն մեր հողատարածքները, արոտավայրերը, մեր տարածքները, խմելու ջրի ակունքները, մտնաձորը, հիմա այդ պատմամշակութային այդ արժեք ունեցող, բոլորը հիմա իրաց ներսկողության տակ է։ Գիտեմ նաև, որ գյուղի գերեզմանոցն է անցել թշնամու վերահսկողության տակ։ Ունեցել ենք 2 մահ եւ արարողության տարի 47, երբեք այնտեղ չեն կարողացել գնալ։ Խաղումները կատարել ենք Կապան քաղաքում, Կապան տարածքում, դա անորոշ վիճակ է, հիմի բոլորին էլ հարցնենք ինչ է ունելու գյուղի վիճակը։ Ոչ մեկը չի կարողանում պաշտպանել։ Թշնամի մեր դիմաց շինարարություն անում, գնում է, եկեղեցի չեն կարողանում։ Այսօրվա օրոք մենք որևէ բան չէ, ինչ անելու։ Արոտավար չունենք, հողատարածք չունենք, ոչինչ չունենք։ Անասուն չես կարող պահել, արոտավար չկա։ Իսկ ինչ եք կարծում, մենք մի օր կվերադառնանք մեր պատմամշակութային վայրերի մոտ, մեր կորցրած տարածքներ։ Ես հույսով եմ, կգա ժամանակը, որը մենք այդ մեր պատմական հողերը, մեր մշակութային ամեն արժեք ունեցող մշակույթը կլներ մեր տրամադրության տակ։ Սա մեր բոլոր յուրաքանչյուր հայի երազանքը փափագն է, որ Աստված տա, որ այդ իրականություն դառնա ինչքան շուտ ենք անդա։